Wenn Kurisch selbst schon kam mehr zum kam Gorchenk. Առաջին անելիքը, որից պետք է սկսվեն բոլոր հաջորդ որոշումներն ու քայլերը իրագործելով ապագա հայկականը։ Նախաձեռնությանը միացած Արամ Բեկչյանը բացատրում է, որ միավորվելն ու բոլորի ջանքերը համատեղելը պարտադիր եւ ամենաանհրաժեշտ պայմանն են վերակազմավորվելու համար։ Ես կուզեմ, որ ինչ որ ձևով հավաքվենք ու մտածենք ապագա հայկականի մասին, ոչ Հայաստանի, մենակ ապագա հայկականի։ Պատերազմից հետո ստեղծված հոգեբանական ծանր վիճակում են հայտնվել բոլոր հայրը, Հայաստանում եւ Հայաստանից դուրս ապրողները, դա նկատելի է եւ փաստ է։ Մարդիկ հիմա գլուխները կախեն մանգալի, մարդիկ հիմա պրոբլեմ ունեն, որ ապարտված ազգ ենք, մարդիկ հիմա դեպրեսիայի մեջ են։ Արամ Բեկչյանն առողջապահության համակարգի գիտակ է, վերջին 20 տարում ղեկավարել է ծրագրեր, որոնք նախագծել, կառուցել եւ սարքավորել են ավելի քան 40 խոշոր կլինիկաներ ու հիվանդանոցներ ամբողջ Ռուսաստանում։ Առողջապահությունից մինչև տնտեսություն նա հորդորում է լսել փորձառուներին։ Նույն Ռուբեն Վարդանյանը, նույն Նուբարաֆեյանը, նույն Արտուր Ալևերդյանը, այդ մարդիկ, Դավիթ Թավադյանը, այդ մարդիկ շատ հաջող մարդիկ են, իրանք իրենց կյանքում շատ բան են արել, իրանք կարող են Հայաստանին օգուտ, ու միակ խնդիրն է, որ մի քիչ լսեն, խորհրդակցեն։ Այս պահին Հայաստանի առողջապահության համակարգն ունի երկու առաջնահերթ գերխնդիր, առաջինը և շարունակվողը COVID-ը։ Մարդիկ խուսափում են պատվաստվել, չեն վստահում որևէ պատվաստանյութի։ Հակառակ բոլոր վախերին և նախապաշարմունքներին Արամ Բեկչյանը հորդորում է պատվաստվել, ինչպես արել է ինքը։ Չպատվաստված քաղաքացիների համար սահմանել արգելքներ, ինչպես անում են օրինակ Ռուսաստանում, արգելելով մտնել սրճարան ռեստորաններ։ Պետք է անպայման պատվաստվել։ Հայաստանի առողջապահական համակարգի երկրորդ գերխնդիրը օգնելն է պատերազմի վիրավորներին, որոնք բժշկական հատուկ խնամքի կարիք ունեն։ Նրանց օգնելու բավական ջանքեր կան, որոնք կարևոր է համակարգել, Արամ Բեկչյանն ընդգծում է։ Օգնողը պետք է տեսնի օգնության արդյունքը իր օգնությունը շարունակելու համար։ Անի Ավետյան, ժամը լրատվական։